Դե ինչ հարգելիներս, դիտեցինք տեսահոլովակը Արտոտուժ Բոյաջյանի, լսեցինք Արտոտուժ Բոյաջյանին Լիլիթի հետ, մենք այժմ բարձր տրամադրությամբ տաղավարում ենք, շարունակում ենք մեր աշխատանքը, առավոտ Լուսոն ձեզ իր թարմ և ուրախ նորություններով միշտ իրազեկ կպահի։ Իսկ ուրախ նորություններից, սիրելի հեռուստադիտող, շատ ուրախ ենք, որ առաջիկա օրերի ընթացքում խոսել ենք մի մարդու մասին, մի կնոջ մասին, ով իր ամբողջ կյանքի ընթացքում արել է բարություն, ստեղծել է ամերիկյան կարմիր խաչը, դա իհարկե խոսքը Կլարա Բարտոնի մասին է, և հուսով եմ, որ այն միջոցառումները, որոնք վերջին մեկ շաբաթվա ընթացքում անցկացվեցին Երևանում, Հայաստանում, կնպաստեն, որպեսզի մեզնից շատ ավելի շատերը իմանան նրա մասին, թե ընդհանրապես, թե իհարկե այն բարության մասին, որը արել է հայերի նկատմամբ։ Հենց այս ամենի մասին խոսելու ենք առաջիկա օրերի ընթացքում, ներկայացնեմ մեր հյուրերին, որոնք արդեն տաղավարում են։ Քերեն Ռոբլի, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան, Հայաստանի դեսպանատան, հասարակայնության հետ կապերի բաժնի տնօրեն, և արդեն մեր հաջորդ հյուրը Կլարա Բարտոնի ազգային պատմամշակութային հուշարձանի ռենջեր, հայերենով բարեկ ասվածը, Քևին Փեթի։ Բարի լույս։ Քերեն, այն ամենի մասին, ինչ որ արել է Կլարա Բարտոնի կյանքի ընթացքում, անպայման խոսելու ենք, բայց այս պահին ուզում եմ զրույցը սկսել նրանից, որ ինչպես որոշվեց, որ այս օրերին պետք է այս միջոցառումները իրականացվեն, և ինչու ընտրվեց հենց Քևին Փեթին, մարդ, ով պետք է Ամերիկայի Միացյալ Նահանգներից գա և մեզ ներկայացնի մանրամասն։ Idea first came to me last summer when I was talking to Hayk Demoyan Amrani երկոսմեի Հայկ Դեմոյանի հետ ցեղասպանության թանգարանի տնօրենը ինձ ասաց որ Կլարա Բարտոնը եղել է Կոնստանդնուպոլսում օգնության աշխատանքները իրականացրել եւ ես դրա մասին ոչինչ չգիտեի չնայած որ որպես ամերիկուհի շատ բան գիտեի Կլարա Բարտոնի մասին եւ կարծեցի որ հիանալի խորհրդանիշ է հայ-ամերիկյան բարեկամության եւ ուզում եմ ինչ-որ բան անել, որպեսզի թանգարանի եւ մեր միջև ծրագիր իրականացվեր, մենք որոշեցինք աշնանը իրականացնել, հետո հասկացանք, որ այս տարի նրա մահվան 100-րդ տարելիցն է եւ միջոցառումներ կային ամենայում կապված այդ տարելիցի հետ եւ որոշեցինք մի բան միասին անել նաեւ այստեղ Հայաստանում կարնանը։ Որոշեցինք գտնել ամենից մեկին, ով շատ բան կիմանար Կլարա Բարտոնի մասին եւ Հայկն էլ ասաց թանգարանի մասին, որտեղ աշխատում է Քևինը, դա Կլարա Բարտոնի ծննդավայրում է եւ պետ դեպարտամենտ աշխատեցինք, որպիսի նա գա այստեղ եւ այցելի մեզ։ Շատ լավ, իսկ դուք առաջին անգամ եք Հայաստանում առասարակ։ Well, I've been here for almost 2 years now. So I arrived in 2010. I was actually here. Ես 2 տարի այն չայստեղ եմ, 2010 թվականին եմ եղել, չնայած 2003-ին մի քանի օրով եղել եմ Հայաստանում։ Հիմա ես բնակիչ եմ, ապրում եմ Հայաստանում, կարելի ասել։ Բայց Քևինի առաջին այցելությունն է։ Իսկ եղել եք առասարակ Հայաստանի ավելի դիտարժան, տեսարժան վայրերում։ Որտեղ եք եղել այս օրերի ընթացքում։ Well, I've been in Yerevan. I've seen many interesting things in Yerevan. Gave presentations to students and some very well to Miss Barton's story. And this afternoon I met with teachers about Clara Barton's story. Սիրելի հեռուստատեսող Կլարա Բարտոնի մասին խոսելիս անպայման հիշում ենք այն, որ 1895-96 թվականներին Օսմանյան կայսրությունում ջարդերը երբ որ տեղի ունեցան եւ այդ լուրը հասել է նրան, այսինքն առանց որևէ իրավունքի, այսինքն իրավունք նույնիսկ չի ունեցել ափից անցնելու առաջ, սակայն իր հետ վերցել է մարդիկ համախոհների եւ մեկնել է այնտեղ, որպեսզի օգնի հայերի։ Եթե չեմ սխալվում, 6 ամիս տևել է այս ամենը և մաքսիմալ օգնություն է ցուցաբերել։ Այս ամենի ինֆորմացիան է, որը ես ունեմ, բայց համոզված եմ, որ Քևինը շատ ավելի հետաքրքիր մանրամասներ մեզ կպատմի հենց այս տարեթվերի հետ կապված և այն գործունեության, այն օգնության հետ կապված, որը Կլարան ցուցաբերել է հայերին։ In America, there were many people that learned about the The massacres in Armenia and the fact that people were suffering, they were starving and had disease because of the conditions. And groups in many cities, in Cincinnati, in Cleveland, New York,
Philadelphia. Groups raised money to help Armenians. There were many wealthy Americans. Spencer Trask was prominent among them who gave money and worked to provide relief for Armenians. And once they had the money, they had to choose the person to use it. And Clara Barton was a natural choice. She had a career in law. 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 Ето ինքը ավելի տարեց էր, 74 տարեկան, 74 տարեկան, արդեն տարեցքին էր։ Եվ այդ երկար ճանապարհը հատեց, հասավ Կոնստանդնուպոլիս, Թուրքիա։ Մեկնելուց առաջ նա իմացա, որ Օսմանյան կայսրությունը պատրաստ չէ թույլատրել մարդասիրական օգնություն կատարողներին կատարել իրենց գործը, թույլ չի տալու մտնելու Օսմանյան կայսրության տարած։ 100% վստահ չէր, որ that was a legitimate message. Այդ ուղերձը հիմնավորը եւ մեկնելու ամսաթիվը նշանակված էր եւ նա որոշեց ուղևորվել եկավ Ֆասավլոն Լոնդոնում հանդիպում կազմակերպեց Օսմանյան կայսրության արտաքին գործոց նախարարի հետ She really was diplomatic during this meeting and talked about how she was interested in providing relief to all the people that needed it in the area, to Armenians, but also to Turkish people, and that she would sympathies in America had been heightened and Ամերիկայում մարդիկ կարեկցում են եւ ասաց որ պատրաստ է օգնելու մարդկանց իր հաղորդակցությունն ասաց բաց է լինելու գաղտնի չի լինելու եւ ասաց որ գաղտնի կամ քողարկված ոչ մի գործ չի անելու եւ ինքը կարողացավ համոզորակոս նախարարին որպեսզի իրենց թույլատրեն գործունեությունն իրականացնել եւ հաջողությամբ սակվեց այդ առաքելությունը Տեսնում եմ գիրքը, որի շնորհանդեսը եղավ մեկ շաբաթ առաջ, գիրքը թարգմանվել է փաստորեն հայերեն եւ նաեւ գրքին ավելացել է նախաբան, հա, եթե չեմ սխալվում, նախաբան է ավելացվել եւ նաեւ ունենք այստեղ Սուրեն խնդրում ցույց կտաս անպայման Պաթիկ գրքին Կլարա Բարտոնի անվան եւ նկարով այս ամենը եւ այլ ինչեր են կարգարվել, ինչի մասին մենք տեղյակ չենք եւ մի փոքր էլ խոսենք գրքի մասին It was a very, very, I think, moving ceremony at a commemorative ceremony for Clara Barton. There was a small exhibit about Clara Barton. It was a very traditional dish. The museum released this commemorative medal, which was presented in a limited number. I think of 100. A couple were received a few for the President of the Secretary of State. The postcard was stamped the first time for collecting It's kind of a little bit ironic that the museum funded the publication of the English, the original report, and Անգլերեն բնօրինակի հրապարակումը, իսկ մենք օժանդակեցինք թարգմանությանը եւ հայերեն տարբերակի հրատարակությանը։ This year in Armenia we're celebrating 500 years of publishing. Նա նոմը վարիստարի Հայաստանում տոնվում է գրի 500-ամյակը եւ այդ միջոցառումների շրջանակում սա իրականացվեց։
Kevin ինչ մոռացա, կարո՞ղ եք ինձ հիշեցնել։ Այո, պատը, հիշատակի պատի մեջ նաև ամփոփվեց հողը, որը բերվել էր Կլարա Բարտոնի գերեզմանից, Մասաչուսեթսից այն ամփոփվեց և նաև հուշաքար դրվեց Կլարա Բարտոնի անվանը, կարծում եմ շատ զրտաշար արարողություն էր, ինձ համար շատ մեծ նշանակություն ունի, կարծում եմ շատ մեծ նշանակություն ունեցավ նաև մեր դեսպանի համար, ով այնտեղ էր ելույթ ունեցավ։ Գիտենք նաև, որ Կլարա Բարտոնը մեծ գործ է արել կանանց հավասարության հարցում, այսինքն ջենդերային հավասարության գործում մեծ գործ է արել, և դուք, Քերեն, որպես Ամերիկայի Միացյալ Նահանգի քաղաքացի, այս դեպքում քաղաքացիուհի, արդյոք իմացել եք այս գործունեությունը, այսինքն իր կատարած մեծ գործը, որ այսօր ամերիկացի կինը քաղաքացին ունի հավասար իրավունքներ, չէ՞, որ նա նրանցից մեկն է եղել, ով հիմքում է կանգնած եղել և արել է ամեն ինչ այդ հավասարության համար։ Դուք ունեցել եք այդ ինֆորմացիան մինչև այս միջոցառումները։ No, I knew and I think as any American school child would that she had Իմացել եմ մանուկասակից, որ նա հիմնադրել Կարմիր խաչը, շատ աշխատանք է կատարել օգնելու քաղաքացական պատերազմի ժամանակ զինվորների մեջի դաշտում, բայց այդքանը գիտեի, ավելին չգիտեի, սկսեցի կարդալ, ծանոթանալ և հետաքրքրվել, գիտեի, որ նա աշխատել է Ամերիկայի պատենտային ծառայությունը, ինչպես նա իմացա, որ նա առաջին կանանցից էր, ով ԱՄՆ-ի դաշնային կառավարությունում աշխատանքի ընդունվել, իմ կարծիքով դա շատ հետաքրքիր և տպավորիչ էր, որ նույնպես կառավարությունում աշխատանքի անցնող առաջին կանանցից է եղել, հետո իմացա, Քևինն էլ վստահ էր, որ գիտեր այդ մասին, որ նա ելույթներ է ունեցել, հանդես է եկել կանանց և այլ իրավունքների, օրինակ պաշտպանության օգտին ճառերով, չէ, այդքան չգիտեի նրա մասին մարդինում և դարձել եմ նրա երկրպագուն, ավելին էլ դեռ կիմանամ հստահեմ։ Քևին, գլխարկը ձեր հագուստի մասն է կազմում, եթե չեմ սխալվում, հա, սա այն հագուստն է, որով դուք աշխատում եք, և շարունակությունը, ովքեր են այցելում թանգարան, այս դեպքում հուշարձան թանգարան, և ինչքան մարդ է լինում տարվա կտրվածքով։ There are about 12,000 to 13,000 հոգի այցելում։ Շատերը այցելում են մեր կայքը, ինտերնետային կայքը և ինտերնետային կայքով կա վիրտուալ տուր շրջագայություն, վիրտուալ թանգարան, հնարարկաները, որոնք տանը կան, տեղադրված են նա ինտերնետային կայքում, այն առարկաները, որոնք պատկանել են նրան։ Կարելի հենց ինտերնետով, համակարգչով դիտել, նայել, օրինակ նա դրքական աղոթքի գորգ էր վերադարձել իր հետ այստեղից, և դա մինչ օրս պահվում է իր տանը, և դա օրինակ վիրտուալ տուրի ժամանակ կարելի է տեսնել։ 15 տարի է աշխատում եք ազգային ծառայությունում պուրակների, և եթե չեմ սխալվում, վերջին 7-ն է, որ հենց կոնկրետ այս հուշարձանում եք աշխատում։ Յուրաքանչյուր անգամ, երբ խոսում եք Կլարա Բարտոնի մասին, այնպիսի հիացմունք կա ձեր աչքերին, որ պարզապես աշխատակից այդպիսի հիացմունք չի ունենում։ Այսինքն դուք ես հասկանում եմ, տեսնում եմ, որ հանդիսանում եք նաև այս ֆենոմենալ կնոջ մեծ երկրպագուն, արդյոք դա պարտադիր պայման է յուրաքանչյուր այն մարդու դեպքում, ով որ աշխատում է այստեղ, թե դա պարզապես ինդիվիդուալ է և դուք եք այդպիսին։ I do admire her a great deal. Շատ եմ հիանում իրենով. She gave so much to other people. Արել ուրիշների համար։ Մարդկանց մեծ մասը լսելով նրա պատմությունը հարցականքում են։ Նա եղել է ժամանակին ամաչկոտ աղջիկ, մեծացել է ֆերմայում։ Եվ հաղթահարել է ամաչկոտությունը, ամոթխածությունը, բազմաթիվ այլ խոչընդոտներ, որոնք դրված են այն ժամանակ կանանց ճանապարհին, և գտել է ուղին հոգալու այն կարիքները, որոնք նա տեսել է, ինչպես են Նյու Ջերսիում երեխաները թափառում փողոցներում, որոշել է դպրոց հիմնել և դասավանդել այնտեղ, հանդասել է մարդիկ օգնության կարիք են ունեցել աղետներից հետո և աշխատել է հոգալ նրանց կարիքները։ Այն մարդկանցից, ով նա ասել է, որ երբևէ կասկած անգամ չի ունեցել մարդկանց իրավունքների մասին, մտքում ասած միակնթարթ անգամ չեմ կասկացել, որ կանայք և տղամարդիկ արժանի են իրավունքների, բոլոր այն իրավունքների, որոնք մարդիկ պետք են ունենան անեսները, աֆրոամերիկացիների արումով են նույնն ասել։ Նա աշխատել է այդ հարցի ուղղությամբ, ելույթներ է ունեցել, ճառեր, աշխատել կանանց
Her example was extraordinarily important also. Just as a woman doing what she did, achieving what she achieved, and rising to the status that she achieved was really a great step forward for women. Քայլը եղել կանանց համար, բոլոր կանանց համար, մեծ ձեռքբերում է եղել դա։ Կլարա Բարտոնը ունի երկու հուշարձան թանգարաններ, մեկը որտեղ իր մանկությունը անցկացնել եւ երկրորդը այն, որի մասին խոսում ենք այժմ, որտեղ իր վերջին 15 տարիներն է անցկացրել։ Եթե չեմ սխալվում, վերջին տարիներին վատառողջ է եղել, մահացել է 90 տարեկանում։ Այ ինչ ով է շրջապատել նրան այդ ժամանակ, քանի որ շատ դեպքերում ֆենոմենալ շատ կարևոր մարդիկ վերջին տարիների ընթացքում չեն լինում շրջապատված այն ուշադրությամբ, այն մարդկանցով, ով որ պետք է լինի։ Ինչպիսին են եղել վերջին տարիները, քանի որ այդ տանն են անցել, դուք շատ լավ կպատմեք դրա մասին, եւ նաեւ անդրադառնանք նրան, որ նրան շատերը ճանաչել են իբրև մարտադաշտի հրեշտակ։ Ինչպես է այդ անունը ծնվել։ Well, I'll answer the second question. Նախ պատասխանեմ երկրորդ հարցին։ The angel of the came from her civil war work. Անունը առաջացել է քաղաքացական պատերազմի ժամանակ կատարած աշխատանքից։ Բրիժ Ջեյմս Թանգը ռազմական վիրաբույժ էր։ Մի մարտադաշտում հենց նա ներկա էր։ Նրան նյութական պարագաներ ավարտվել էին, սպառվել էին։ Եվ այդքան զինվոր կար դեռ չբուժված եւ նա պարագաներ չուներ։ Կլարա Բարտոնը ներկայացավ, վագոններով բերեց պարագաներ եւ իրենք կարողացան իրենց գործունեությունը ծավալել, օգնել քրտեր զինվորներին։ Նա իր գրած նամակում, կնոջը գրած նամակում ասաց Կլարա Բարտոնը մարտադաշտի հրեշտակն է։ Այլ մարտադաշտերում, այլ ճակատամարտի դաշտերում էլ Ժիշտանգը նույնպես կրկին հանդիպեց Կլարա Բարտոնին մի քանի անգամ եւ հիանում էր նրա գործունեությամբ։ Նա կնքեց այդ մականունը Կլարա Բարտոնին եւ մնաց տարածվեց եւ հայտնի դարձավ այդ անունը եւ ամբողջ ընթացքում չբաժանվեց նրանից։ Հա, այդպես նա ձեռք բերեց այդ մականունը։ Կյանքի վերջին տարիներին Ամերիկյան Կարմիր Խաչում այնտեղ չէր աշխատում։ 1904 թվականից 82 տարեկանում Թոշակի անցավ Կարմիր Խաչ կազմակերպությունից։ Կարմիր Խաչը տեղափոխվեց այլ վայր, քաղաք Վաշինգտոն, եւ նա այլ գործունեությամբ սկսեց զբաղվել։ Շարունակեց աշխատել։ Ստեղծեց առաջին օգնության ազգային ինտերակցիությունը։ Առաջին օգնության սկզբունքները զարգացրեց եւ սկսեց մեզ նման մարդկանց սովորեցնել ինչպես ծուցաբերել առաջին օգնություն, ինչպես խնամել հոգալ մարդկանց մասին, սովորական վերքերը խնամել եւ առաջին օգնության հավաքածումները ստեղծել։ Առաջին օգնության ստեղծումը նույնպես պետք է վերագրել նրան։ That organization would fold into the American Red Cross after a number of years. Իքան տարի հետո դարձավ ամերիկյան Կարմիր Խաչ։ Կարմիր Խաչը մինչ օրս էլ ուսուցանում է առաջին օգնություն ցուցաբերելու տեխնիկան։ Շատ բաներ է արել նա նաեւ։ Սկսել է գիրք գրել իր կյանքի մասին, ինքնակենսագրություն, իր մանկության մասին։ Նա շարունակել է աշխատել կանանց եւ աֆրոամերիկացիների իրավունքների պաշտպանության ուղղությամբ։ Նա շատ ակտիվ է մնացել մինչեւ վաղչանը, մինչեւ 90 տարի։ Մահացել է տանը ննջասենյակում երկրորդ հարկում, եւ շատ-շատ մարդիկ են եղել նրա կողքին։ Մարդիկ ու նա սիրում է Matthew Stephen and her brother David's son. Father David D. Vorkin. He was there. He was active in the Red Cross. Ինքներ կարմիր խաչում։ Her medical doctor was there, and Dr. Julian Hubble. Dr. Hubble was the chief field agent. Dr. Hubble-ն էր այնտեղ, Dr. Hubble-ը։ He was Miss Barton's most important assistant. Շտաբում ամենակարևոր օգնականն էր, նա էր հիմնականում օգնում Կլարա Բարտոնին, նա շատ կարևոր դեր խաղաց նաև Հայաստանում կատարվող գործունեության մեջ։ Իգին Բարտոնը մնում էր Կոստանդնուպոլսում եւ այնտեղից էր կառավարում գործունեությունը։ Իսկ դոկտորը եւ այլ աշխատողներ տարածքներով էին ուղևորվում եւ կատարում բուն աշխատանքը։ She died 3 days before the Titanic sank. Սա Տիտանիկի սուզվելուց 3 օր առաջ։ And so on the Worcester Spy newspaper. Yeah, Worcester Spy. The large headline is the Titanic. Գլխավոր էջին գրված էր Տիտանիկը սուզվել է։ Is sinking. Համ սուզվում է։ Գրված էր տակնել, գրված էր Կլարա Բարտոնը վաղչանալու։ Սիրելի հեռուստատեսողներ, մենք խոսում ենք Կլարա Բարտոնի մասին, ֆենոմենալ կնոջ մասին, ով ստեղծել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Կարմիր Խաչը, ղեկավարել է երկար տարիներ եւ ով մեծ ուշադրություն օգնություն է ցուցաբերել մեզ հայրիս եւ
վերջին միջոցառումները, որոնք վերջին շաբաթվա ընթացքում իրականացան Հայաստանում, Ամերիկայի Միացյալ Դեսպանատան, Միացյալ Նահանգների Դեսպանատան շնորհիվ, կարծում եմ նպաստեցին, որպեսզի մենք ավելի շատ ինֆորմացիա ունենանք այս ֆենոմենալ կնոջ մասին։ Եվ ես մեկ անգամ շնորհակալություն մեր հյուրերին, Շնորհակալություն Քևինին եւ Քերինին։ Այո, հուսանք, որ մեր բարի էներգիաները դրական էներգիաներից օգտվեցին եւ շնորհակալություն, որ հյուրընկալվել էին մեր տաղավար, շնորհակալություն ձեզ։ Thank you for having us and giving us the opportunity to talk about Clarabartan. Clarabartan-ի մասին խոսելու հնարավորությունը ձեռնել համար, նաև շնորհակալ եմ Հայկ Դեմոյանին, ցերասպանության թանգարանի տնօրենին, հիանալի համագործակցության համար այս վերջին շաբաթվա ընթացքում։ Սովորից մենք շարժվենք առաջ, մի փոքրիկ ինֆորմացիա, որից հետո կարող ենք արդեն ավարտել հաղորդումը։ Գիտես, ունեմ ինֆորմացիա հետաքրքիր, որը այս պահին երևի թե շատ տեղին է, քանի որ նայում էի, որ Քևինի մազերը, Քևինը երևի եզակի իրական շիկահեր է, եւ ասեմ սիրելի հեռուստատիտող, որ 2006 թվականից սկսած շիկահերները ունեն իրենց օրը, այսօր հենց այդ օրն է, հետաքրքիր, որ համընկել է ծխելու դեմ պայքարի օրվա հետ։ Շատ լավ է, շիկահերների դեմ պայքարի եւ ծխելու, հա։ Եվ սիրելի հեռուստատիտող, նաեւ ստեղծվել է մի մրցույթ, այսպես ասենք, մրցանակաբաշխություն, որը կոչվում է Ադամանդե գրունկ։ Իհարկե այստեղ կին շիկահերների մասին է, ովքեր եւ ամենա շիկահերները մասնակցում են այս մրցույթին, մրցանակաբաշխությանը, այնպես որ Սուրեն կարող ես դու էլ անդրադարձ ունենալ, ամենաների մասին է խոսքը, բայց պտիր եւ գտիր ինֆորմացիա։ Իմ կարծիքով մի փոքր առաջ, որ դու ասացիր, որ շիկահերները վերանալու են, ինչ որ ժամանակ են տվել այդ ընթացքում, ինչքան կարող եք շիկահերներ բազմացեք 2202 թվական, հա, մոտավոր հաշվով, դա շատ վատ է, անկախ ամեն ինչից մենք կոնկրետ շիկահերներին տեսնելու ենք միջև։ Բայց շատ հետաքրքիր, որ վերանալու են։ Այո, վատ է, բայց այդպես է։ Իրականում այդպես է, քանի որ երկու պատճառ կա այդ ամենին, պատճառներից մեկը այն է, որ շիկահերներ այն երկրներում են հիմնականում ծնվում, որտեղ քիչ են երեխաները 1-2 են լինում, եւ նաեւ երկրորդ պատճառը, որ երկու ծնողներն էլ պետք է լինեն շիկահեր, որպեսզի երեխան լինի շիկահեր, ճիշտ ասած ինքս կարդացի այդ ինֆորմացիան եւ մի փոքր զարմացա, քանի որ դեպքեր գիտեմ, որ այդպես չի լինում։ Երկու ծնվից շիկահերը։ Ամեն դեպքում Ֆինլանդիայում են ամենաշատ ապրող շիկահերները եւ հենց վերջին շիկահերն էլ ըստ գիտնականների ծնվելու է հենց այնտեղ։ Անկախ ամեն ինչից մեզ համար Հայաստանում միևնույն է, շիկահեր կլինի թե սևահեր, կարևորը ծնվի գիտնական, կարևորը ծնվի խելացի մարդ եւ առողջ։ Դուք էլ հարգելի հեռուստադիտող, առողջ եղեք, շփտացեք։ Եվ նաեւ ֆիքսենք, որ այսօրվա հաղորդման ընթացքում իրոք որ շատ հագեցած հաղորդում էր, ավարտեցինք զրույցը Կլարա Բարտենի թեմայով, դրանից առաջ երկար րոպեներ խոսում էինք, դժվար րոպեներ Սուրենի համար, խոսում էինք ծխելու մասին։ Դու չնկատեցիր, հաշվի առնենք, որ ես մնացի պարոն Աշոտյանի հետ եւ մոտակա 5 րոպե, սկզբի 5 րոպե մենք խոսեցինք ծխելու դեմ, պայքարը շարունակեցինք, այո, պարոն Աշոտյանը ասաց, որ մեկ սիգարետի մեջ կա 6000 տեսակի թույն եւ խորհուրդ տվեց, որ բոլորը։ Եվ բացահապատկեք այդ մեկ այն քանակով, որը դուք ծխում եք օրվա ընթացքում։ Եվ նաեւ Արտո Թունջ Բոյաջյանը այսօր մեր հյուրը, այնպես որ բավականին հագեցած օր, հագեցած հաղորդում։ Ձեր շնորհակալություն, որ մեզ հետ եք այս ընթացքում, մաղթում ենք ձեզ բարի հաճելի օր։ Կհանդիպենք։